նման ընկերություններ, որոնց պատկանում է շուկայի 100%-ը։ Այո, կան գերիշխող դիրք ունեցող տնտեսվարողներ կան շուկայով։ Ուրեմն ես համաձայն չեմ ձեր հետ, ուրեմն հարցադրումը ճիշտ չէ այդպես ներկայացնել, ամբողջ աշխարհում էլ կան գերիշխող դիրք ունեցող տնտեսվարողներ, և ոչ մեր օրենսդրությունը, ոչ էլ այլ երկրների մրցակցային օրենսդրությունները չեն արգելում գերիշխող դիրքի առկայությունը, և այո, շատ դեպքերում գերիշխող դիրքի առկայությունը կարող է պայմանավորված լինել օբյեկտիվ պատճառներով, այսինքն տնտեսվարողի լավ աշխատանքով, ճիշտ կառավարմամբ, ռեսուրսների արդյունավետ օգտագործմամբ և այլն։ Ամենակարևոր հարցը մրցակցության տեսանկյունից, ես որ ձեր փոխարեն լինեի, այդ հարցադրումը կատարեի, այսինքն կան մուտքի խոչընդոտներ, թե չէ, որովհետև մրցակցության պաշտպանության մարմինների հիմնական ուրեմն նպատակը ոչ թե ամեն գնով ուրեմն խոշոր ընկերությունների փակել, փոքրացնել, կրճատել և այլն, այլ ապահովել, որպեսի ապրանքային շուկաներում չլինեն մուտքի խոչընդոտներ, որպեսի ցանկացած տնտեսվարող, որ նպատակարմար է գտնում ուրեմն զբաղվել տնտեսական գործունեությամբ, որևէ շուկայում կարողանա հեշտությամբ մուտք գործել և անհրաժեշտության դեպքում կարողանա հեշտությամբ ուրեմն շաքարավազի շուկայում, այո, չկան մուտքի խոչընդոտներ, կան բազմաթիվ տնտեսվարողներ, շուտ 100 տնտեսվարողներ այդ շուկայում, ու բոլորն էլ իրականացնում են ներդրումներ շաքարավազի շուկայով, այդ թվում նաև նախկին արտադրող ընկերությունը, Alex Holding ընկերությունը, որը մնացած ընկերությունների նման իրականացնում է ներկրումներ և մրցակցում բոլոր ընկերություններով։ Շուրջ 100 ընկերություններ կա։ Եթե 400 տոննա վերելու Coca-Cola-ն, դա դեռ չի ճանաչում, որ ինքը։ Խոսքը Coca-Cola-ի, խոսքը բոլոր այն ընկերությունների մասին չէ, որոնք շաքարավազ ներ են կրում սեփական արտադրությունում օգտագործելու համար։ Խոսքը վերաբերվում է բոլոր այն ընկերությունների, որոնք շաքարավազը ներ են կրում վաճառելու նպատակով, և շուրջ 100 ընկերություններ կա, որոնք այսօր ներդրումներ են իրականացնում։ Ավելացել է հեղափոխություն, ոնց հափոխվել շուկան հեղափոխությունից հետո, կասեք։ Կոնկրետ ներկայացնեմ, ուրեմն շաքարավազի շուկայում փոփոխություններ սկսեցին նկատվել 2015-16 թվականներից, Եվրազիական տնտեսական միություն անդամակցելուց հետո հայտնվեցին այս շուկայում ուրեմն տնտեսվարողներ, որոնք սկսեցին ներդրումներ իրականացնել Ռուսաստանի դաշտությունից։ Նու քանի որ ԵՏՄ անդամակցելուց հետո մաքսային ընդհանցակարգերը պարզեցվեցին, առևտրային պայմանները բարելավեցին և բավականին շատ տնտեսվարողներ սկսեցին ներդրումներ իրականացնել, մոտ 40 քանի տնտեսվարողներ կային մինչև անցած տարվա դրությամբ։ Սակայն պետք է նշեմ, որ դրանք հիմնականում փոքր տնտեսվարողներ էին, փոքր խմբականակներով էին ներմուծումներ իրականացնում և հիմնականում անհատ ձեռներեսներ, նաև որոշ սուպերմարկետներ, որ բերում են շաքարավազը վաճառելու նպատակով։ Ասեմ, որ վերջի մի քանի ամիսների ընթացքում, վերջի երևի 3-4-5 ամիսների ընթացքում ավելի է շատացել շաքարավազ ներկրողների թվականակը, և ոչ միայն թվականակն է շատացել, այլ նաև խմբականակներն են մեծացել։ Ու ես ասեցի, մոտ 100 տնտեսվարողներ կան այս պահի դրությամբ, կոնկրետ խոշոր ընկերությունը, Alex Holding ընկերությունը, որ մշտապես եղել այս շուկայում և զբաղեցրել է շուկայի մոտ 98%-ը, այս պահին նրա կշիռը կազմում է 78%։ Իսկ անցած մի քանի ամիսներից հետո նվազել է
Ես նշեցի, որ շաքարավազ ներկրողների թիվը սկսել է ավելանալ 15 թվականից, բայց վերջի մի քանի ամիսների ընթացքում ավելի շատ են ավելացել եւ խմբականակներն են ավելի մեծացել։ Հիմնականում ասեմ, դա կապված է սոցիալական նշանակության ապրանքային շուկաների հետ, ու ոչ միայն շաքարավազում, մի քանի շուկաներ, ոչ միայն նաեւ բանանը, հավի մսի հետ կապված, նաեւ հնդկաձավար, ալյուր եւ այլը նմանատիպ ընդեղենի հետ կապված ապրանքային շուկաներ, որոնք հիմնականում ներկրումները կապված են հատկապես ԵՏՄ երկրների հետ, Ռուսաստանի դաշտության հետ, ու միգուցե նաեւ Ռուսաստանում նաեւ որոշ չափով էլ փոխարժեքի արժեզերկման պայմանավորված, նաեւ տնտեսվարողների թիվը հատկապես Ռուսաստանից վերջին ժամանակահատվածում ավելի է շատացել։ Դա իշխանության քաղաքականությունը որքանով է դրան նպաստել։ Դուք նայ նշում եք ԵՏՄ-ն բացվեց նոր իշխանության քաղաքականությունը։ Ես նշեցի նաեւ, որ վերջին մի քանի ամիսների ընթացքում հստակ նշեցի ներմուծող տնտեսվարողների թվական մի շարք ապրանքային շուկաներում ավելի է շատացել եւ ոչ միայն թիվն է ավելի շատացել, այլ նաեւ խմբականակներն են ավելի մեծացել։